Ուրացողը, կարճ ֆիլմեր 4, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ինչու Ղարաբաղ կոմիտեն և ով որոշեց, որ լինի Լևոնը, ոչ թե Վազգենը Հայաստանի առաջին դեմքը։ Ըստ Իշխանյանի և Ղարաբաղ կոմիտեի առաջին տեղում էր Վազգենը, հետո փոխվեց, ինչն էր պատճառը։ Քանի որ հրեաները հրաման տվեցին, որ Վազգենը չի կարող լինել, քանի որ Վազգենը ազգությամբ ջհուդ է, և պետք է լինի մի այնպիսի մեկը, որը արտասահմանի ծնունդ է, ծնունդով Հայաստանի հետ ընդհանրապես կապ չունի, շատ ընկերներ, բարեկամներ Հայաստանում չունի և նրա պետքն էլ չի լինի, ինչպես կանդի Հայաստանը, միևնույն ժամանակ կինը լինի հրեա։ Դրա համար Իշխանյանը և Ղարաբաղ կոմիտեյում մի փոքր խառնաշփոթ և Լևոնը դարձավ առաջին դեմք, Վազգենը և մնացածը երրորդական դերերում էին։ Դա պատահական չէ, դա ջհուդների սրիկա և մտածված քայլներ, որպեսզի հայերը չունենային պրետենզիա Վազգենի արածների համար, քանի որ իբր ղեկին ազգությամբ հայեր։ Եվ բոլորը լավ գիտեք Լևոնի կենսագրությունը, ավելորդություն չլինի ասել, ԿԳԲ-ի գործակալ, երկուսն էլ այստեղ, միևնույն ժամանակ մասոնական արևելյան խմբի անդամներ, միևնույն ժամանակ երկուսն էլ և ծառայում են Ռուսաստանին, և ծառայում են Իսրայելին, և Լևոնը ազգությամբ թուրք, քանի որ մոր սիրեկանից է ծնված Լևոնը։ Եվ այստեղ մենք պետք է կառուցենք արդեն առաջին բուրգը։ Առաջին բուրգը կառուցելուց մենք արդեն ունենք Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, ով է, ինչ գործողություններ է կատարել, որքան է լցրել այստեղ այս դաշտը երանկյան մարդկանցով, նույնը Վազգենը, մնացել է վերևը մի փոքր մաս կառավարման սիստեմը։ Այսինքն պետք է լիներ մի այնպիսի սրիկա, որը կատարեր արդեն երևացող գործողությունները։ Չերևացող գործողությունները և գաղտնի այդ գործողությունները և մարդկանց ոչ հասանելի, կանանց այդ կուսակցությունները կամ բոլոր կազմագերպությունները, դրանք մարդկանց ոչ հասանելի են, մարդիկ ավելի շատ տեսնում են առարկայականը, տնտեսականը։ Եվ այդ ամենը պետք է քանդեր, ավիրեր Լևոնը։ Այս նկարում դուք տեսնում եք կառավարման եռանկյունում նաև Վանոին և Վազգենին, բայց սրանք դրա հետ ոչ մի կապ չունեն։ Այս երկու լկտիներին վերցրել էին դրա համար, որ Լևոնի շեղեին ուղությունը, որ լկտիությունները կատարում են սրանք, բայց սրահանգները երկուսն էլ ստանում էին Լևոնից։ Եվ Դեմիրճյանի հայտնվելու ժամանակ արդեն Վազգենին պետք էր վերացվել, որ միացել էր Դեմիրճյանին, որը կատարեցին հոկտեմբերի 27-ը, և Վանոն անհետացավ, իբր փախել է Հայաստանից։ Այսինքն իրականում սրանք չկան, իրականում եռանկյունին այսպիսին է։ Եվ Վազգենն ու Վանոն այդտեղ ոչ մի գործ, ոչ մի կապ չունեն, նրանք միայն չհասկանալով հանդերձ հրամաններ են կատարել, ինչպես նաև Սերժ Նարիմանովը և Ռոբերտը։ Այստեղ այն հայերը, որոնք ազգությամբ հայ են, մասնակցել են այս Լևոնական խաղին, ինչ է առաջարկել Լևոնը։ Ստեղծում ենք հայկական բուրժուազիա։ Լավ, ստեղծի հայկական բուրժուազիա։ Եվ դրանցից ոչ մեկը չհարցրեց, իսկ հայկական բուրժուազիան
աղքա ժողովրդի վրա ինչպես է հիմնվելու, երբ որ գործարաններ, ֆաբրիկաները քանդում ես, բուրժուազիան ինչի վրա է հիմնվելու, եթե չկա գործարան, ֆաբրիկա։ Եվ այդ կեղտոտ խաղով Լևոնը խաբում էր մարդկանց, եւ մարդիկ հավատում էին այդ կեղծիքին։ Երկրորդը, եթե միայն հանքեր ես օգտագործում եւ նշում, որ քեզ անհրաժեշտ է 700,000 մարդ ձեզ համար աշխատելու, այսինքն դու ինքդ տերորիստ ես, դու ինքդ հայերին հայաթափ ես անում իրենց հայրենիքից, դու ոնց կարող ես լինել Հայաստանի Հանրապետության առաջին դեմ։ Բայց Լևոնը այստեղ փոքր ֆիգուրա է։ Լևոնին մայրոց հյուրանոցից խոստացել են, որ կենդանի կմնա, և միևնույն ժամանակ, քանի որ քո տղան արդեն ջհուդ է, քո այրումն է, բայց նա ջհուդ է, այսինքն դու պետք է կատարես մեր հրահանգները, դու հայրենիք չունես։ Եվ այս սրիկան, ուրանալով իր մորը, դրա համար ֆիլմը կոչվում է «Ուրացողը», քանի որ նա ծնված է հայ մորից, իր հայկական գենը մոռանալով, միայն թուրքի և կնոջից ունեցած տղայի թուրքա ջհուդական այդ հրահանգները կատարելով, Հայաստանը կործանեց։ Իրականում Հայաստանը այսօր գտնվում է կործանման եզրին, իշնորիվ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Եվ ինչպես էր դա կատարվում։ Ահա այն մարդը, որը ԿԳԲ-ի արխիվները ուղարկելով Մոսկվա, Հայաստանի տարբերակը կոպիա առած թողել են Հայաստանում, և նա այս երեքին հայտնում է. «Այսքան ջհուդ երեխաներ կան, դրանց մորը պետք է կանչվի կանանց հավաքներին. Այսքան հիմար հայեր կան, որոնք կարող են հլու հնազան ծառայել, և նրանց մի մասի գոնե 25%-ը ոչ հայ է. Եվ այստեղ կան այսքան սրիկաներ, հանցագործներ», գորիկը այդ տվյալները հանձնում էր նաև Լևոն Տեր-Պետրոսյանին, «ստեղծել բեսպրեծել, մարդկանց սպանել, ովքեր են գլուխ բարձացնում», գորիկից ստանալով հրահանգը, Լևոնը անմիջապես գլխատում էր, գլխատեցին ինչպես նաև բոլոր հայ հերոսներին, իրական հերոսներին, արցախյան ազատամարտի, բացի մի երկուսից, Սամվել Բաբայանից, և ոչ գեներալներ, թողնելով այդտեղ մի քանի հոգի, մնացածին բոլորին գլխատեցին։ Բացի գլխատելը, նրանց զենքերը խլում էին, ովքեր զենքերը թաքցնում էին, բանտերն էին նետում։ Միևնույն ժամանակ հայ այն տղամարդիկ, ովքեր կարողություն ունեին պայքարելու, երկրից վռնդում էին գործերը կամ գործարանը փոքր ֆաբրիկան խլելով նրանցից։ Ահա Լևոնի կատարած այն ամենը, ինչ Լևոնը կատարում էր ստանալով տվյալները Գորիկից, ինչպես նաև Գորիկից ստանում էին տվյալները Լյուդմիլան և Վազգենը, և այդպիսով կառավարում, ավիրում Հայաստանը։ Լևոնի 30 տարվա կառավարման ժամանակ, այսինքն այս երեքի 30 տարվա կառավարման ժամանակ, Հայաստանից դուրս է եկել 2 տրիլյոն ԱՄՆ դոլարի կարգի գումար, ոչնչացվել է բացարձակապես արդյունաբերությունը, 3 միլիոն հայ քշվել է, թուրքերը 15 թվականին 1.5 միլիոն մարդ մորթեցին, մնացածին քշեցին մեր հայրենիքից, իսկ թուրքաջհուդները 3 միլիոն հայ քշեցին, թողնելով խեղճ ու կրակ հայերին Հայաստանում, որոնց ինչպես ցանկանում, այնպես էլ մատների ծայրի վրա պարացնում են։ Եվ այսօր, եթե Հայաստանում մի փոքր շարժ լինի, ոչ Գորիկը, այսօրվա ԿԳԲ-ն, ոստիկանությունը, նրանք անմիջապես տվյալները հայտնում են, և այդ մարդիկ վնասազրծվում են։ Այսինքն Հայաստանը գտնվում է օտար երկրյա լրտեսների տիրապետության տակ, ինչ էլ ցանկանաք այս եռանկյունի ցանկացած կետից ձեզ կարող են հայտնաբերել և ոչնչացնել, քանի որ դուք
ինչ-որ գործություն կատարելուց, պետք է շփվեք ինչ-որ մարդկանց հետ, և չհավատակ, որ գոնե երկու հոգու ձեր գաղտնիքը ասելով ինչպես փրկել կամ ում սատ կասնել, ապա երկուսից մեկը անպայման կհայտնի. Եթե որևէ մեկը ունի համարձակություն և ցանկանում է վերացնել այս թուրքաջհուդական մեխանիզմը Հայաստանից, ապա միայնակ պետք է գործել, միայնակ, քանի որ ցանկացածդ և հարվածի տակ եք, և ցանկացածդ լսման տակ եք, հատկապես հեռախոսներով, որոնք նույնիսկ ձեր քնած ժամանակ ձեզ ստուգում են։ Եվ ինչ կատարեց Լևոնը? Կիսադավաճան և պետական հանցագործ։ Մեր ընկերներն ասացին, որ հայերին, ովքեր սայթերում գրում են դավաճան և այլն, պարզաբանել, որ ինչու չեն նրանք դավաճան կամ ովքեր են նրանք իրականում։ Եթե մենք այստեղ քննարկում ենք Լևոնին և Վազգենին, ապա Վազգենը ազգությամբ ջհուդ է, Լևոնը իրականում ազգությամբ թուրք։ Նրանք դավաճան լինել չեն կարող, նրանք միայն Հայաստանի Հանրապետության պետական հանցագործներ են։ Իսկ եթե մենք այստեղ վերցնում ենք այս նկարում միակ հայը, Վանո Սիրադեղյանին, ապա Վանո Սիրադեղյանը ազգադավ է, քանի որ ազգադավ քայլեր է կատարել Լևոնի ժամանակ, իսկ մնացածը, Գորիկը, Վազգենը և այս բոլորը, նրանք պետական դավաճաններ են, նրանք ազգադավներ չեն։ Դրա համար հասկացեք, ազգադավ կարող է լինել միայն ազգությամբ հայը, իսկ մնացածը սրանք բոլորը պետական հանցագործներ են։ Եվ եթե մենք այժմ դիտարկենք, ապա իրական առաջի եռանկյունին ունի այսպիսի տեսք. ԿԳԲ-ից, այժմ դե Գորիկը չկա, մյուսները, ԿԳԲ-ից ստացվում են տվյալները և այս երեք ճանապարներով մշակում, թե ում գործն է դա և ինչպես պետք է վերացնել տվյալ անձնավորություններին հայերին, ովքեր կարող են ըմբոստանալ կամ գաղտնիք դուրս բերել իրենցից։ Իսկ իրենք բացի տվյալներ ստանալով ԿԳԲ-ից, այսինքն ԱԱՑ-ից, նրանք նաև հրահանգներ են ստանում Մարիո Թյուրանոցից, եռանկյունի ձևով հրահանգներ են ստանում, թե հասարակական կազմակերպությունները ինչ անեն, թե կանանց միությունը ինչ անի, և թե Լևոնը այսօրվա Նիկոլ Փաշինյանի օգնությամբ ինչ սրիկայություններ և վերջնական ինչպես տանել կործանման։ Այ 30 տարիների այն ցուցակի 10 հիմնական մասերը, որը կատարել են նրանք բոլորը միասին վերցրած։ Հիմնականում երևացողը եղել է Լևոնը, Գանձակից հետ ուղարկել զորքին Վազգեն Սարգսյանի օգնությամբ, որպեսզի հայերը քուր Արաքսյան մեր մասը չվերցնեն, և այսօր մենք ունենանք պրոբլեմ, Ադրբեջանը իբր նավթը այնքան վաճառեց զորացավ, իսկ մեր ոսկու հանքերը, դրանք բոլորը ոչինչի պիտանի չէին, միայն թուրքաջհուդները լսրեցին 2 տրիլիոն ԱՄՆ դոլար իրենց կրպանները, և Հայաստանը այսօր գտնվում է կրախի, նույնիսկ կապիտուլյացիայի առաջ։ Լևոնը մեղրին փոխանակում էր Շուշիով և արդեն ստորագրում էր պայմանագիրը Թերրանում, երբ որ զանգեցին, ասեցին կոմանդոսը վերցրել է Շուշին, կարիք չկա, և Լևոնը զայրացած կոմանդոսին գործից հեռացրեց։ Էլեկտրաէներգիան վաճառում էր Վրացուն և Թուրքին ամենից ցածր գներով, իսկ Հայաստանում օրվա մեջ միայն 1 ժամ էին մարդիկ էլեկտրաէներգիա ունենում մի քանի տարով, ցուրտ, արհեստական և մութ տարիներ, այսինքն աշխարի համաշխարային բոլոր աղետների, նույնիսկ պատերազմից առավել ցուրտ և մութ տարիները, Լևոնը պարգևեց հայ ժողովրդին, մազութը վաճառում էր Վրաստանին, Սադամին նվեր
այլուրը թուրքին հանձնելով փոխարենը ստացավ անասնակետ, որից շատ մարդիկ սպանվեցին, մահացան Հայաստանում։ Սպանում էր հայ հերոսներին և ազգասերներին, կործանում գործարաններն ու ֆաբրիկաները, նորից կրկնություն չլինի, 1200 խոշոր ու միջին գործարաններ կործանեց հիմնովին։ Լևոն Տեր-Պետրոսյանը կատարեց հոկտեմբերի 27-ը և մարտի 1-ը։ Սերժիկը և Ռոբիկը այդտեղ փոքրիկ մրջյուններ են Լևոնի կողքին, հրահանգը եղել է Լևոնի կողմից։ Լևոնը հանդիսանում է կնքահայր Ռոբերտի, Սերժի, Նիկոլի, Մանվելի և բոլոր սրիկաների, ազգադավների, լրտեսների համար։ Իսկ այս ներքևում նշվածներից Ռոբերտ, Սերժ, Նիկոլը, Ռոբերտը ունի մի փոքր ադրբեջանական մնացած ջեհուդական ծագում, Սերժը ջեհուդական ծագում, Նիկոլը ջեհուդական ծագում և Մանվելը ազգությամբ թուրք է։ Կարող եք այդ բոլորը ստուգել նաև գենետիկ ձևով և կհամոզվեք, որ այստեղ ամեն ինչ ճշմարտություն է ասված։ Եվ Հայաստանը կործանման բուրգը իրականում ղեկավարում են այս մարդիկ։ Դուք այլ մարդկանց մեկ փնտրի, սրանց ոչնչացումը մայրոդ հյուրանոցին կդննի խուճապի մեջ, քանի որ նորերին նրանք դեռ պատրաստ չունեն։ Իսկ երկրորդ եռանկյունին, այս եռանկյան մասին կխոսենք հետագայում, թե այս եռանկյունին ովքեր են, իրենից ինչ է ներկայացնում։ Ահա այն մեխանիզմը, որով Հայաստանը քանդեցին, ավիրեցին, և եթե դուք Եվրոպայում եք գտնվում, Եվրոմիությունում, չփորձեք որևէ երկրում խաղալ սպորտլոտո։ Ինչի համար? Քանի որ այդ սպորտլոտոն դուք կարող եք շահել միայն 3, 4, 5 կրակոց ունենալուց, 6 կրակոց ունենալուց մաքսիմում գումարը միլիոններ չեք կարող շահել։ Պատճառը նա է, որ այդ սպորտային լոտոները, այդ խաղարկությունները, որտեղ կատարվում է միլիոնների խաղարկություն, դա կեղծ խաղարկություն է, այսինքն այնտեղ կատարվում է նա, որ այդ գնդերը իրենց մեջ ունեն չիպ և էլեկտրոմագնիս, և միացնելով, թե որ գունդը պետք է առաջինը, երկրորդը, երրորդը, չորրորդը և այդպես հաջորդաբար դուրս գա, նրանք կարողանում են կառավարել, և նույն ձևով Հայաստանում դուք չմտածեք, որ դուք կարող եք Հայաստանում ունենալ պաշտոն, դուք կարող եք լինել մինչև միջին օղակում, իսկ մնացած օղակներում այս 3 հոգին են որոշում, որոշվում է այստեղ, և սրանք են ընտրում, թե ում դնեն, օրինակ Նիկոլի փոխարեն, կամ ինչպես եղավ, որ Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Հայկ Մարությանին, և Հայկ Մարությանը, որը Նիկոլի այդ արշավի ժամանակ ընդհանրապես չկար, միայն վերջի մի քանի օրը եկավ, ձեռքը տանկեց, և շատ արտիստներ կային այդտեղ նույնպես, մի անգամից դարձավ Երևանի քաղաքապետ։ Ահա Երևանի քաղաքապետ սարքող տիկին Լյուդմիլան, թե ինչու հենց այդ երիտասարդը, խեղկատակ Հայկ Մարությանը պետք է լիներ Երևանի քաղաքապետ։ Իսկ հայերը ընդհանրապես չմտածեք, որ սրանք հնարավոր է ձեզ որևէ մի գոնե փոքր պաշտոն տան։ Սրանք այդ ջհուդներին դնում են նրա համար, որ վերջնականապես կործանեն մեր հայրենիքը։ Իսկ Լևոնը, կիսա դավաճանը, ուրացողը, նա այստեղ փոքրիկ մարդ է, նա միայն իր Դավիթ տղայի պատճառով և իր անունը և ամեն ինչ և իր մոր հիշատակը
դարձրեց փալաս, քանի որ սրանք իրենք ջհուդներ են և ջհուդների օրենքներով Լևոնը թարս էշին նստած նորից պետք է գնա ինչպես իր հայրը, իսկ սրանք կատարեցին իրենց միսիան, կործանեցին Հայաստանը։ Հաջորդ ֆիլմերում կդիտենք հաջորդ եռանկյունին, թե այնտեղ ովքեր են և ինչ է կատարվում։